Մի խոսք, որ Աստված սրտից դրել է, ճիշտ ասած, էլի շուտվանից է իր մասին մտածում, աղոթում, որովհետև երբ որ մի հայտնություն է ստանում, ինքը սկսում է քո ներսը տակնու վրա անել, քեզ ներսից ամբողջովին, ասենց ասեմ, անհանգստություն է սկսում պատճառել եւ չի թողում ինքը միջև այդ ամենը գրիչով չես վերցնում ու գրում։ Սովորեմ եմ ավելի հաճախ թղթին հանձնել են ինչ որ տերն ասում է։ Ու երբ որ սկսեցի արդեն գրել այդ պատգամները, որ Աստված տվեց, այս պատգամի վերաբերյալ ավելի բացեց Աստված, քան ես պատկերացնում էի։ Ուզում եմ մի հատ հարց տամ ձեզ միջ առաջ անցնելը։ Դու հավատում ես, որ դու իրոք Աստված քեզ ընտրել է։ Սա ուղղակի ընտրություն չի։ Սա պատահական մի բան չի։ Աստված քեզ կոնկրետ ընտրել է։ Ես կուզենամ, որ դու սրան շատ լուրջ հավատաս։ Ասեմ ավելին, Աստված քեզ օծել է դրա համար։ Մենք այնքան անտարբեր ենք անցնում այդ մեր ընտրության կողքով, որ չենք հավատում, որ Աստված մեզ կարա ընտրի։ Մտածում ես դու ինքդ քո մասին, ով եմ ես, ինչ սա հավանել Տերը, որ ինձ ընտրել է։ Բայց Տերը քեզ ընտրել է։ Ոչ թե նրա համար, որ ինչ-որ մի բան ունեիր, որ անելու ես, այլ նրա համար, որովհետև ինքը քո միջոցով ուզում է մի բան անի։ Ու այսօր դու այդ ընտրված անոթն ես Տիրոջ գործի համար։ Այսօր դու օծված անոթ ես Տիրոջ գործի համար։ Իմ պատգամը այսպես եմ վերնագրել. Տերը քեզ օծել է կամ ընտրել է։ Հիմա կմտածես իրանք ինչ նմանություններ ունեն, բայց ինքը նույն բանն է։ Որովհետև հին կտակարանում մենք, երբ որ նայում ենք, թե Աստված ում էր օծում, կամ Աստծո մարդիկ ում էին օծում, երեք մարդ կար, ում որ օծում էին. Թագավորներին, քահանաներին և մարգարեներին։ Այլ կերպ ասած, Աստված իրանց ընտրում էր, մենք հեսա կնայենք Աստծո խոսքով։ Ու ես ուզում եմ ասեմ, որ Աստված քեզ ընտրել է և օծել է, ու դու հենց նենց չի, որ էստեղ ես։ Քո ընտրությունը, որ այսօր դու էստեղ ես, մի հատ նպատակ ունի, և ժամանակն է, որ մենք այդ նպատակի համար ապրենք։ Մենք այնքան այլ բաների համար ենք ապրում, մենք այնքան այլ բաների վրա ենք մեր ժամանակ անցկացնում, որ մոռանում ենք, թե ով ենք մենք, բայց դու օծյալ ես, դու օծված ես։ Ի նկատի ունեմ, որ Աստված քեզ արդեն իսկ օծել է։ Ելից գրքում 28-րդ գլուխ, 41-րդ համար, 40-ից ասում է, և Ահարոնի որդիների համար շապիկներ շինես, և նրանց համար գոտիներ շինես, և պատվի և փառքի համար նրանց ապարոշներ շինես, և նրանք քո եղբայր Ահարոնին և նրա հետ որդիներին հագցնես, և նրանց օծես, և նրանց ձեռքերը լցնես և սրբես նրանց, որ ինձ քահանայություն անեն։ Առաջի բանը, որ ուզում եմ քեզ ասեմ, որ Աստված քեզ օծել է, որ դու Տիրոջ տան մեջ քահանայություն անես։ Դու Աստծո ընտրված քահանան ես իր գործի համար։ Գիտեք, 12 ցեղ ուներ Իսրայելը, բայց Աստված ընտրեց մի ցեղին, որ իր առաջ ծառայեն ղևտացիներին։ Եվ Աստված ղևտացիներից ընտրեց մի սերունդ Ահարոնին, որպեսի իր տան մեջ քահանայություն անեն։ Աստված ամբողջ աշխարհի մեջ քեզ է ընտրել հատուկ գործի համար։ Գիտեք, այն ինչի, որ դու պետք է անես, ուրիշ մեկը չի կարող անել քո նման։ Որովհետև ամեն մի քար, որ պատի մեջ էստեղ դրված է, իր տեղը ունի։ Եթե այդ քարը հանենք, նույն չափսի, նույն հարմարավետության փորձենք ուրիշ բան դնենք,
ինքը երբեք էլ նույնը չի լինի։ Իր վրա չի կարողանալու կրել նույն ծանրությունը, որ ուներ իր վրա հենց սկզբնական քարը։ Դու ընտրված քահանա ես։ Դու օծված ես քահանայություն անելու։ Դու կանչված ես, որ Տիրոջ տան մեջ իրան ծառայ ես։ Ես կուզենամ, որ դու մտածես, ինչով ես դու Տիրոջը ծառայում այսօր։ Եթե ունես ծառայություն, փառք Տիրոջը։ Եթե չունես ծառայություն, որոշում կայացրա, որ այսօր բանից, որ այսօր ես ուզում եմ Տեր քեզ ծառայեմ քո տան մեջ, որովհետև դու ինձ ընտրել ես։ Ես ասեմ ավելին, գիտես, երբ որ Ահարոնի սերունդը գալիս էր, ինքը այլ ընտրանք չուներ, քան լինել քահանա։ Ահարոնի սերունդից ոչ մեկ չէր կարող ասել, ես ուզում եմ լինեմ թագավոր, ես ուզում եմ լինել հյուսն, ես ուզում եմ այս մի բանը լինել։ Իր կոչումն էր ծնված իսկ օրվանից լինել քահանա։ Սիրելիս, քո կոչումն է լինել քահանա Տիրոջ տան մեջ։ Եվ ասում է, սրբիր նրանց, որ իրանք իմ առաջ ծառայեն։ Իմ ժողովրդի մեղքերը բերեն, զոհեր մատուցանեն իմ ժողովրդի համար։ Այսօր կարիք կա, որ Տիրոջ ժողովրդի համար կանգնենք ես ու դու։ Ու շատ ժամանակ մտածում ես, այսօր փառք Աստծո, իշխանությունը կանգնում է մեր ազգի համար, ինչ որ մարդիկ վեր են կենում, կանգնում են մեր ազգի համար, ուրիշ երկրներից կանգնում են։ Լավ են անում, բայց ամենաառաջի կանգնողը այս ազգի համար պետք է լինի Տիրոջ օծված քահանաները, եւ դա մենք ենք։ Այս ազգի համար պետք է կանգնեն հոգևորները, մարդիկ, ով կկանգնեն ու Աստծո առաջ կբարեխոսեն եւ կբարձրացնեն աղաղակ դեպի Տերը, եւ Տերը կպատասխանի։ Ես երբ որ մտածում եմ, որ այն հանդերձները, որ մենք հագնում ենք, դա Տիրոջից է, մի պա ինքին ստիպում է ավելի, ասենց ասեմ, ավելի լուրջ վերաբերվել, քան ես պատկերացնում եմ։ Մեկ-մեկ մտածում եմ, ասում եմ, Տեր, արդյոք ես այս մի տեղը գնացել եմ ու այս պահին քահանական հագուստ եմ վրա։ Գիտեք, քահանան ինքը հագուստ էր կրում, որ բոլորից տարբերվում էր։ Իր հագուստը հասարակ չէր, իր հագուստը սովորական չէր, իր հագուստը հատուկ գործված էր, հատուկ կարված էր, եւ Աստծո խոսքը դրանից առաջ ասում է, ես մարդիկ եմ ընտրել, որոնց վրա իմ հոգին կա, եւ նրանք այդ հանդերձները կկարեն Ահարոնի համար եւ նրա զավակների։ Քո հագուստը հոգով լցված մարդիկ են կարել։ Քո համար աղոթել են հոգով լցված մարդիկ, քեզ ձեռնադրել են հոգով լցված մարդիկ Տիրոջ տան համար, քո առաջնորդները։ Պողոս առաքյալը Տիմոթեոսին ասում է, անհոգ մի եղիր այն մարգարեության, այն ձեռնադրության համար, որ քեզ համար աղոթեցինք ու ձեռք դրեցինք։ Գիտեք, շատ ժամանակ մենք անհոգ ենք դառնում, մենք մոռանում ենք, թե մենք ովքեր ենք։ Մոռանում ենք, որ կրում ենք մեր վրա հանդերձներ, մենք կրում ենք մեր վրա Տիրոջ անունը, ու երբ որ քայլում ենք, մարդիկ մեզ նայելիս տեսնում են Տիրոջը, տեսնում են Տիրոջ օծված ծառաների։ Ես ուզում եմ ասեմ, որ դու օծված ես, դու ընտրված ես, ու սրան վրա մի կասկածի։ Ամեն։ Հաջորդը, առաջի թագավորած 9-րդ գլուխ, 16 համար, 15-ից, և ասում է, և Տերը Սամուելին հայտնել էր Սավուղի գալուց մի օր առաջ, ասելով, թե էգուց այս ժամանակ Բենյամինի երկրիցը քեզ մոտ մեկ մարդ է մողարկելու, և դու նրան իշխան օծես իմ ժողովրդի Իսրայելի վրա, որ իմ ժողովրդին փղշտացիների ձեռքից ազատ է, որովհետև ժողովրդին նայեցա նրա համար, որ նրա աղաղակն ինձ հասավ։ Տերն ասում է Սամուելին, գնա, թագավոր, իշխան օծի Սավուղին իմ ժողովրդի վրա, որպեսի փղշտացիների ձեռքից ազատի։
Եվ տեսնում ենք, որ Սամուելը վերցնում է իր յուղը ու գնում է ու Սավուղին օծում է թագավոր իշխան։ Աստված քեզ օծել է այս ժողովրդի վրա, որ շատ մարդկանց ձեռից դու ազատես իրանց։ Ասեմ ավելին, Աստված քեզ օծել է մի բանի պատճառով, որ թշնամու ճիրաններից ուղակի ազատես իր ժողովրդին։ Գիտեք, ամեն օր 100 հազարավոր մարդիկ գնում են դեպի կորուստ։ Աստված չի ցանկանում մի մարդու կորուստ։ Աստծո ծրագրի մեջ չկա, որ ինչ-որ մեկը կորստի մատնվի, բայց ես ու դու կանչված ենք, որ այդ ծրագիրը իրականացնենք։ Ցավոք սրտի մարդիկ Աստծուն մերժում են, ցավոք սրտի շատեր Աստծուն չճանաչելով գնում են այս աշխարից։ Աստված քեզ որպես իշխան է օծել, որ դու գնաս և ազատես իրանց։ Եկեք անհոգ չլինենք, որ այսօր մարդիկ կորստյան են մատնվում։ Դու թագավոր ես օծված։ Կուզեմ նայես ինքդ քեզ, որ դու թագավոր ես։ Դու հասարակ մարդ չես, որ այստեղ նստած ես։ Դու թագավոր ես։ Դու թագուհի ես։ Դու ունես իշխանություն, որ շատ իշխանություններից վեր է։ Դու կարող ես անել բաներ, որ շատ շատերը կերազեն անել։ Այսօր ամբողջ մարդկությունը մեկ երազանք ունի՝ հավիտյան ապրելու։ Մենք չգիտեն գիտնականներ, փորձարկումներ, չգիտեմ տարբեր բաներ են ապրում, որ ինչ-որ հավիտենության համար կամ երկար ապրելու համար բաներ հորինեն։ Բայց դա մեկ լուծում լինի, եւ այդ լուծումը ավետարանն է, եւ դա քո ձեռքերում է տրված, որպեսզի գնաս եւ քարոզես։ Ով թագավոր, ով զորավոր, ով իշխան։ Կուզենամ, որ դու նստես իշխանական դիրքով, կուզենամ, որ դու քայլես իշխանական դիրքով, խոսաս իշխանությամբ, դու հասարակ մարդ չես։ Քո հագին թագավորական հանգուստներ են, քո գլխին թագ ա դրված, իշխանություն ա դրված, քո ձեռքին գավազան ա դրված, որ դու ճեղք ես։ Այսօր ժամանակն է, որ դու կանգնես որպես թագավոր։ Բայց ցավոք սրտի մենք գիտենք, որ Սավուղը չկանգնեց որպես թագավոր իր ազգի համար, փղշտացիների ձեռքից ազատելու համար։ Եվ տեսնում ենք ելի նույն առաջի թագավորած 16-րդ գլուխ 1-2 համարները։ Աստված նորից կանչում է Սամուելին և ասում է. «Մինչև երբ պիտի Սավուղի համար սուքանես, որովհետև ես նրան մերժեցի, որ Իսրայելի վրա չթագավորե, եղջյուրը դյուղով լցրու, եկ քեզ ուղարկեմ Բեթլեհեմացի Հեսեի մոտ, որովհետև նրա որդկանց մեկին ինձ համար թագավոր տեսա»։ Եվ Սամուելն ասաց. «Ինչպես գնամ, եթե Սավուղը լսե, ինձ կմերցնե»։ Եվ տեն ասաց. «Հետդ մեկ երինջ առ և ասիր, թե եկա տիրոջը զոհ անելու»։ Տերն ասում է Սամուելին. «Էլ մի նեղվի, էլ մի լացի, ես իրան մերժել եմ, որովհետև ինքը չդարավ այն թագավորը, որի համար ես կանչել եմ»։ Ես ուզում եմ մի քիչ մենք սթափվենք այս առումով։ Եթե մենք չլինենք այն թագավորները, որ Աստված մեզ կանչում է, ինքը կարա մերժի։ Մենք գիտենք, որ Աստված մերժեց Սավուղին, որովհետև ինքը անհնազանդ գտնվեց։ Սամուելը Սավուղին ասեց. «Չգիտես, որ հնազանդությունը զոհից առավել է»։ Մի քանի օր առաջ մի շատ սիրուն հայտնություն լսեցի Աստծո մի մարդուց, ասեց. «Երբ որ Եդեմի պարտեզում Աստված հրամայեց, որ Ադամը չուտի պտղից, մենք շատ ժամանակ ասում ենք, ինքը չհնազանդվեց կամ անհնազանդություն արեց և կերավ այդ պտղից»։ Բայց ինքը մեկնաբանում էր սենց, որ Ադամը հնազանդվեց Սատանային, ոչ թե անհնազանդություն արեց Աստծուն։
Այսինքն անհնազանդությունը դեպի Աստված դա նույնն է հնազանդություն սատանային։ Ու Աստված դրա համար ասում է, եւ Սավուղին ես մերժեցի, որովհետեւ ինքը չհնազանդվեց ինձ։ Այսինքն ինքը որոշում կայացրեց հնազանդվել սատանային, չար ծրագրին։ Սիրելիս այսօր ընտրության առաջ ենք մենք, ու մենք հնազանդվում։ Որպես թագավոր մենք ունենք իշխանություն, իշխանություն ով տրվել է, ումից տրվել է մեզ մեր երկնային հորից, նրա կամքը կատարելու է երկրի վրա։ Սավուղին տվել էր իշխանություն Աստված, օծել էր որպես թագավոր, որպիսի նա փղշտացիների ձեռքից ազատի նրան։ Գիտեք, երբ որ Դավիթը եկավ եւ կանգնեց Գողիաթի առաջ, շատ ժամանակ մենք մտածում ենք հասարակ մի պատանի էր, մի հրեա, իրանց աչքերով մի հրեա, որովհետև ունեին այդ ժամանակ ուրիշ թագավոր, բայց Դավիթը եկավ կատարելու այն պաշտոնը, որ պետք է աներ Իսրայելի թագավորը։ Իսկ Աստված Իսրայելի համար թագավոր էր ընտրել, որպեսզի փղշտացիների ձեռքից ազատեն իր ժողովրդին։ Եվ Դավիթը եկավ ու այդ օրը մտավ այդ թագավորական կոչումի մեջ եւ Գողիաթին հաղթեց, ազատելով Իսրայելին փղշտացիների ձեռքից։ Դու թագավոր ես, ու ժամանակն է, որ դու որպես թագավոր մտնես քո կոչումի մեջ։ Դու օծված ես այս ընտրության համար։ Դու օծված ես այս ժամանակի համար։ Դու օծված ես շատ-շատերի կյանքում կանգնելու իրանց համար։ Երբեք թագավորը չի մտածում մենակ իր տան համար։ Թագավորը մտածում է ազգի համար։ Եկեք այսօր թույլ տանք, որ Աստված մեր սիրտը լայնացնի, մեծացնի, մեզ թագավորական մտածելակերպ տա, որ երբ որ աղոթք անելու լինեմ, կանգնելու Աստծո առաջ, չկանգնեմ իմ խնդիրների համար, իմ դժվարությունների համար, կանգնեմ ազգիս համար, կանգնեմ ազգերի համար։ Դու պետք է ընտրես ինչ օծության մեջ ես ուզում քայլես։ Արդյոք որոշում ես կայացնում մտնես այդ կոչումի մեջ, որի մեջ Աստված քեզ կանչել է, թե չէ, որի համար որ քեզ օծել է, թե չէ։ Մենք Աստծո մարդկանց, երբ որ տեսնում ենք, ասում ենք, ինքը օծված է, ինքը Աստված իրան օծել է, լավ օծություն ունի, ի՞նչ է դա նշանակում շատ ժամանակ։ Մենք մտածում ենք ուղղակի, որ հրաշքներ է անում կամ աղոթում է կամ ոչ, ես ուզում եմ ասեմ, որովհետև ինքը քայլում է այն կոչումի մեջ, որի համար Աստված իրան կանչել է։ Օծությունը այդտեղ է իհայտ գալի։ Քո իշխանությունը, քո օծությունը իհայտ կգա այն ժամանակ, երբ որ դու քայլես այն տեղում, որտեղի համար որ Աստված քեզ կանչել է։ Եթե ես գնամ ու փոխարինեմ ինչ որ մեկին կամ ուզենամ քայլեմ ինչ որ մեկի փոխարեն, այնտեղ օծություն չի երևա։ Եթե ես կանչված եմ լինել օրինակի համար միսիոներական ծառայության մեջ, բայց գնամ ու վերցնեմ բժշկություն անեմ, այնտեղ օծություն չի լինի, այնտեղ առաջընթաց չի լինի, այնտեղ հրաշքներ չեն լինի, որովհետև Աստված այդտեղ ինձ չի դրել։ Գիտեք, շատ ժամանակ մենք օգտագործում ենք տարբեր իրեր, տարբեր բաների մեջ։ Օրինակի համար բոլորս արել ենք տենց բան, չէ՞, որ ինչ որ միրգ ես կտրտե դանակով եւ դանակով կերել ես։ Բայց դանակը նախատեսված չի միրգ ուտելու համար կամ ինչ որ մի բան ուտելու համար, որտեվ շատ շատերն էլ անգամ այդ միրգը ուտելուց դանակով վնասվել են։ Դանակը նախատեսված չի մարդ սպանելու համար։ Դանակը նախատեսված է ինչ որ բաներ կտրելու եւ մարդուն ծառայելու համար։ Գիտեք, երբ որ ինչ որ մի իր օգտագործում ես ուրիշ բանի համար, ինքը ավելի շուտ է փչանում, քան ինչի համար որ ինքը նախատեսված է։ Այս վերջերս մի հատ մկրատի մասին էր, մեր եղբայրներից մեկը Վարշավիր էր ու ասում էր, եթե ես այս մկրատով բացի մազից ուրիշ բան կտրեմ, ինքը շատ թանկանոց էր, կարևոր չէր որ այդքան թանկանոց էր, այլ ինք ինչի համար էր նախատեսել, ասում եմ, եթե անգամ բարակ թուղթ կտրեմ, ինքը շատ շուտ կփչանա։ Գիտեք, ինչի համար ենք մենք շատ շուտ փչանում,
որովհետև մենք ուրիշ տեղ ենք սպառում մեր էներգիան։ Մենք ուրիշ տեղ ենք օգտագործում մեր օծությունը, որի համար Աստված մեզ տվել է։ Ով ընտրյալ քահանա, ով օծված թագավոր, ես այսօր քեզ քաջալերում եմ, կանգնես քո դիրքի մեջ։ Այսօր որոշման օր է, այսօր մարտահրավերի օր է։ Այսօր ամբողջ աշխարհը մեկ կռիվ ունի՝ նստել դիմացինի գահին, որովհետև դա սատանայից է գալիս, որովհետև սատանայի երազանքն է նստել Քրիստոսի գահին։ Բայց մի թող քո հնարավորությունը կանգնելու քո ճիշտ տեղում, թող քո տեղը դատարկ չմնա։ Աստված այո ուրիշներին կբերի, քո ծառայությունը կփոխարինեն ինչ-որ մի ձև, բայց ոչ մեկ քեզ նման չի կարողանի, որովհետև դու ես այն կատարյալ, այն ճիշտ, այն գեղեցիկ օրինակը, որ 100%-անոց կանի այն, ինչի համար որ Աստված քեզ կանչել է, ուրիշ ոչ մեկ։ Եվ տեսնում ենք, որ Դավիթը, երբ որ եկավ, կանգնեց ու ազատեց փղշտացիներին, Սավուղը հասկացավ. Ես այսօր պարտվեցի, որովհետև Աստված ինձ սրա համար էր օծել, ինչ որ մեկը իմ տեղը բարձացավ։ Սավուղը շատ լավ էր հասկանում, թե ինչ է նշանակում թագավոր լինել, և ինքը շատ լավ գիտեր, թե Աստված ինչի համար է իրան օծել։ Այսօր որպես թագավոր, ես ու դու շատ լավ գիտենք, թե Աստված մեզ ինչի համար է կանչել։ Եկեք անկեղծ, ձեռքներս դնենք մեր սրտերին ու ասենք, որ մենք գիտենք, թե Աստված մեզ ինչի համար է կանչել։ Բայց շատ ժամանակ այս աշխարհի դժվարությունները, հոգսերը, խնդիրները մեզ ստիպում է, որ մենք շեղվենք այդ ծրագրից։ Շեղվենք ու գնանք այլ ուղությամբ։ Մենակ հովիս չի կախված եկեղեցու ընթացքը, մենակ ծառայողական կազմից չի կախված, ամեն մեկից է կախված։ Մի հոգու հետ կանգնելը դանդաղեցնում է ընթացքը եկեղեցու։ Պատկերացրեք, եթե մեծ նավ լինի, ունենա 100 հատ շարժիչ, եթե մի շարժիչը չաշխատի, այն 99-ը կտանեն, բայց արագությունը և ուժը կընկնի։ Միգուցե այո, գոյություն ունի ղեկը, որը ամենակարևորներից մեկն է, որտեղ այդ կառավարում է այդ շարժիչներին, որ ուղղությամբ ուր գնան։ Դուք միշտ մտածում եք, միգուցե հովիվը կամ մյուս առաջնորդները պետք անեն, բայց ուզում եմ ասեմ, որ քո բացակայության դեպքում ընթացքը դանդաղում է։ Քո բացակայության դեպքում այս նավը իր ուժը կորցնում է, դու շատ կարևոր ես այս նավի համար։ Դու անփոխարենիլի ես, կուզենամ, որ քո տեղում լինես, ու ցանկացած շարժիչ, ցանկացած ինչ-որ մի իր, երբ որ ինքը իր ճիշտ տեղում օգտագործվում է, ինքը ավելի ուշ ապչանում, քան թե չի օգտագործվում, հիշի սա։ Հաջորդ բանը, որ ուզում եմ նայենք, դա երրորդ թագավորած 19-րդ գլուխն է։ Երրորդ թագավորած 19-րդ գլուխ, 16 համարից, կամ 15-ից, և տերն ասաց նրան, տերը խոսում է Եղիայի հետ, և տերն ասաց նրան, ետ դարձիր գնա քո ճանապարովը, անապատով Դամասկոս, և երբ որ գաս, Ազայելին ասորենեի վրա թագավորոցիր, և Նամեսեի որդի Հեույին էլ թագավորոցիր Իսրայելի վրա, Աբուելացի Սափատի որդի Եղիսեին էլ մարգարեոցի քո տեղը, և կլինի, որ Ազայելի սուրից ազատվողին Հեոն կմերցնի, Հեոյի սուրից ազատվողին Եղիսեն կմերցնի։ Հետաքրքիր մի բան կատարվեց, ես չեմ ուզում ասեմ, որ Եղիան ինքը իր դիրքը զիջեց, բայց Եղիան տկարացավ, թուլացավ։ Մենք գիտենք, որ Տերն ասում է, գնա քո փոխարեն Եղիսեին օծի։ ու մենք տեսնում ենք, որ Աստված մարգարեներին օծում է,
Աստծո գործի համար։ Սիրելիս Աստված քեզ օծել է իր խոսքը փոխանցելու համար։ Մարգարեն դա Աստծո խոսքն է։ Այլաբանորեն, այսինքն դու կանչված ես տիրոջ խոսքը փոխանցելու այն մարդկանց, ովքեր կարիք ունեն դրան։ Ես ուզում եմ, որ մի հատ հարցնամ ինքնես մեզ, մենք ինչքան ենք լցվում Աստծո խոսքով ամեն օր։ Մեր Աստծո խոսքի գիտությունը ինչ մակարդակի վրա է։ Լինում է, չէ՞, դեպքեր, երբ որ մարդուն հանդիպում ես ու ասում ես Աստվածաշունչ կարդացել ես, ասում հա, մի անգամ կարդացել եմ, լավ գիրք էր։ Հա, հիշում եմ, որ Պողոս կար, ինչ որ Պետրոս կար։ Ամեն մեկ լիքը ես մարդիկ եմ ճանաչում, ոչ հոգևոր, ովքեր մեկ անգամ կարդացել են Աստվածաշունչը, որոշները հավանել են, որոշները չեն հավանել, բայց Աստծո խոսքը կարդալու համար չի։ Աստծո խոսքը կյանք դարձնելու համար է։ Ես ուզում եմ, որ մենք հասկանանք, որ Աստծո խոսքը պետք է մեր մեջ ապրի։ Մենք պետք է Աստծո խոսքով շարժվենք եւ մարդկանց փոխանցենք տիրոջ խոսքը։ Եվ ասում եմ, եթե ինչ որ մեկերի ձեռքից մարդ ազատվի, սուր թշնամին ազատվի, մարգարեի ձեռքից չի կարա ազատվի։ Այսինքն, եթե մարդը իրավիճակների միջով անցնի, խնդիրների, չկարողանա այստեղ հաղթահարի, այնտեղ հաղթահարի, կարիք ունի, որ Աստծո խոսքը կանգնի որպես սուր եւ կտրի այդ խնդրին։ Սիրելիս, ուզում եմ, որ մենք լցվենք Աստծո խոսքով եւ սկսենք մեր կյանքի դժվարությունները հաղթահարել տիրոջ խոսքով, որպես մարգարե։ Գիտեք, երբ որ գնում ես թաղման, երբ որ գնում ես ինչ-որ մի հատ դժբախտության տեղ, խառը իրավիճակի մեջ, մարդիկ լավ խորհուրդներ են տալիս, հիանալի է։ Մեկ-մեկ աշխատում է այդ խորհուրդները, գիտեք։ Իրականում մեկ-մեկ գործում է, բայց դեղեր է լինում, երբ որ դա չի աշխատում։ Եվ միակ լուծումը իրավիճակի դա տիրոջ խոսքն է։ Այս Աստվածաշունչը գրվել է շատ շուտ։ Վերջնական տարբերակը մոտ 2000 տարի։ Բայց մի բան եմ ուզում ասեմ, որ քո ամեն հարցի պատասխանը սրա մեջ կա։ Չկա աշխարհում տենց մի հատ հարց, որ դու ասես, սրա պատասխանը գոյություն չունի Աստվածաշնչում։ Մեկ-մեկ ասում են, չէ՞, մեզ, դե տեխնոլոգիաները զարգացել են, դուք հին մարդ եք մնացել, ավակ սերունդին են շատ ասում։ Աստծո խոսքը երբեք չի հնանում։ Ու իր մեջ ամեն պատասխան կա։ Շատ ժամանակ դու գնում ես պատասխանների հետևից, փնտրելով տարբեր տեղեր, տարբեր դռներ ես թակում, տարբեր մարդկանց ես դիմում, մտածելով քեզ հիանալի խորհուրդներ կտան։ Բայց դու որպես մարգարե տիրոջ խոսքի մոտ պետք է մոտենաս։ Մարգարեն իրավունք չուներ այլ խոսք փոխանցել, քան Աստծո խոսքնա։ Դու իրավունք չունես տիրոջից բացի ուրիշ բան ասես, որովհետև դու մարգարե ես օծված։ Դու կանչված ես աղ եւ լույս լինելու այս աշխարհի մեջ։ Ոչ մեկ չի կարող Աստծո խոսքը փոխանցել այնպես, ոնց որ դու։ Ինչքան են քեզ ասել, որ Աստված քեզ սիրում է, գուցե դու էլ շատերին ես ասել, բայց ասեք, երբ որ զգում ես, որ Տերը քեզ ուղղորդում է միտեղ, ու ասում է, մոտեցի ես մարդուն եւ ասա, ես քեզ սիրում եմ, դեն մեզ դիմացինի կյանքը փոխվում է, ամբողջովին տակնու վրա է լինում, որովհետև դու այդ ժամանակ որպես տիրոջ մարգարե, որպես տիրոջ ծառա կանգնած ես ճիշտ տեղում, անում ես ճիշտ քայլ, եւ այդտեղ օծություն կա, եւ այդտեղ հրաշք կա, եւ այդտեղ ազատագրում կա, եւ այդտեղ հաղթություն կա։ Սրա համար ենք մենք կանչված։ Ուկաս ավետարան 4-րդ գլուխ 18-րդ համար։ Գուցե դու հիմա մտածես, թե հիմա ես մարգարեի եմ, թագավոր եմ, ի՞նչ եմ, թե քահանա։ Երբ որ պատրաստվում եմ, ես էլ եթե հարցին մտածում, բայց այս համարը կփորձեմ
ամեն այս համարով բացատրել ամեն բան։ Հիսուսը եւ ասում է, եւ Հիսուսը հոգի զորությունով ետ դարավ Գալիլա, եւ նրա համբավը դուրս գնաց եւ այն գավառի ամեն կողմերը, եւ նա սովորեցնում է ժողովրդանում։ Կներեք 14-ից եմ կարդում, բայց 18-ը պետք է կարդայ։ Եվ Հիսուսը եկավ Նազարետ, ու որ մեծացել էր, եւ իր սովորության պես շաբաթ օրը ժողովարան մտավ եւ կանգնեց եւ կարդաց։ Եվ Եսայի մարգարեի գիրքը տվին նրան, եւ երբ որ գիրքը բացավ, այնտեղ գտավ, որ գրված էր. «Տիրոջ հոգին ինձ վրա է, որի համար օծել է ինձ նա»։ Նա ինձ ուղարկել է աղքատներին ավետարանելու, սրտով կոտրվածներին բժշկելու, գերիներին թողություն քարոզելու եւ քույրերին տեսողություն, խոցվածներին արձակելու, տիրոջ ընդունելի տարին քարոզելու»։ Եվ գիրքը փակեց։ Հիսուսը կանգնեց, բացեց Եսայի մարգարության 61-րդ գլուխը եւ կարդաց այս համարները։ Եվ ասեց, այսօր այս խոսքերը կատարվեցին։ Ես ուզում եմ ասեմ, Հիսուսի մեջ 3 պաշտոնները կատարվեց։ Որպես քահանա, որպես թագավոր, որպես մարգարե, որպես Աստծո խոսք կատարվեց 3-ը մեկում։ Եվ Աստծո խոսքն ասում է, այսօր այս խոսքերը կատարվեց։ Եվ մենք գիտենք, որ մենք հավատում ենք, որ Տիրոջ հոգին մեզ վրա է։ Ո՞վ է հավատում, որ Տիրոջ հոգին իր վրա է։ Որտեվ Տեր ասեց, առեք Սուրբ Հոգին։ Դու առել ես։ Դու Աստծո հոգով շարժվող մարդ ես։ Բայց մի բան կա, որովհետև Տիրոջ հոգին քեզ վրա է, դու անելու բան ունես։ Բայց պայման կա, ինչի համար է Տիրոջ հոգին քեզ վրա։ Նրա համար չի, որ դու քեզ լավը զգաս, նրա համար չի, որ դու կանգնես ամենտեղ, ասես, որ Տիրոջ հոգին ինձ վրա է, նրա համար չի, որ դու հրաշք նշաններ անես, նրա համար է, որ մարգարեությունը կատարվի, նրա համար է, որ ապացուցի, որ դու ընտրված ես, նրա համար է, որ քեզ վրա երևա Տիրոջ կնիքը, դու կնքված ես Տիրոջ հոգով, եւ քո վրա Սուրբ Հոգին է։ Ես շատ եմ սիրում այս արտահայտությունը, երբ որ շատ են ասում, օրինակ դու հավատացյալ ես, ասում եմ, չէ, հոգևոր, որովհետև իրականում հավատացյալ բոլորին ասում են, անգամ մուսուլմանին թարգմանությամբ որ հարցնես, իրանք էլ են ասում, «Էս կրոնի հավատացյալ այն կրոնի», այսինքն մեկը ով հավատում է ինչ որ մի բանի, բայց մենք հոգևոր ենք, այսինքն մենք հոգով շարժվողներ ենք, մենք ուղակի մարդիկ չենք, մենք մեր վրա կրում ենք Սուրբ Հոգին, մենք մեր վրա Տիրոջ կնիքն ենք կրում։ Եվ մենք ունենք միսիա, մենք ունենք առաքելություն այս աշխարի վրա, մենք ունենք մարդկանց ազատություն բերելու, մենք ունենք մարդկանց իշխանություն բժշկելու, մենք ունենք իշխանություն Տիրոջ խոսքը փոխանցելու մարդկանց կյանքերում։ Եվ դու օծված ես սրա համար, ով Տիրոջ օծված, ով Տիրոջ ընտրյալ ժողովուրդ, քահանայական ազգ, դու նպատակի համար ես օծված։ Միգուցե մտածում ես, որ որոշ քարոզիչներ են մենակ օծված, ես ուզում եմ ասեմ, ոչ, դու էլ ես օծված։ Դա նշան է, այն օրը, երբ որ դու ստացար Սուրբ Հոգին, այն օրը, երբ որ դու զգացիր Տիրոջ հոգին քեզ վրա, դու հասկացար, որ ինքը քեզ ընտրել է, դու հասկացար, որ դու գործ ունես անելու։ Ես ես խոսքը շատ-շատ եմ սիրում Պողոս Առաքելի, որ ասում է, ինձ համար ավելի լավ է գնալը, մահանալը, մեռնելը, բայց ասում եմ, եթե մնացել եմ, ապա ձեզ համար։ Այսինքն իմ ու քո շահը այս երկրի վրա ոչինչ է, քան միայն Աստծո գործը կատարելը, որովհետև որպես մարդ ավելի լավ է մենք գնանք, որպես մարդ ավելի լավ է մենք մոտենանք Աստծուն, ոչ թե գնանք որպեսի այս տարճակներից ամենից փրկվենք, այլ նրա համար, որ գնանք Հիսուսին մոտ լինենք։ Բայց եթե մնացել ենք այս երկրի վրա, դա նրա համար չի, որ մտածես,
Ո՞նց ես վաղը հացառնելու, ո՞նց ես վաղը երեխեքիդ մեծացնելու, ո՞նց տուն կառուցես, որտեղ գործ ճարես, ինչ գործ անես, ո՞նց ապրես, գոյատևես։ Այս վերջերս մի աղոթքի մասին էի մտածում, ասում Տեր, իրականում ես հասկանում եմ, որ դու ինձ իշխանություն ես տվել քո անունից շատ բաներ ուզելու։ Ես չեմ ուզում այդ իշխանությունը հասարակ բաների վրա գործածը։ Ես չեմ ուզում առօրյա խնդիրների համար, ասեմ Տեր, հա, խնդրում եմ, 100 դրամ ունենամ, վաղես մի բան անեմ, 5000 դրամ ունենամ, գազ լցեմ ավտոս։ Դրանք այնքան պրիմիտիվ բաներ են, որ ես չեմ ուզում այն իշխանությունը, որ ինձ տվել ես, վատնեմ տենց բաների վրա։ Ես ուզում եմ, որ այդ իշխանությունը օգտագործեմ գերիներին ազատելու համար, քույրերին տեսողություն տարելու համար, տիրոջ ընդունելի տարին հրճակելու համար։ Ինչի համար ես դու օգտագործում քո իշխանությունը, ով Աստծո մարդ։ Եվ հաջորդ համարը գործ կարակելոց 9-րդ գլուխ։ Երեքից հինգ համարները։ Եվ նա գնալիս մոտեցավ Պողոսի մասին ախոսքը, երբ որ ինքը գնում էր հրյաներին հալածելու դեպի Դամասկոս։ Եվ ասում է, եւ նա գնալիս մոտեցավ Դամասկոսին, եւ հանկարծակի նրա չորս կողմովը լույս փայլեց երկնքից, եւ նա գետնի վրա անկած մի ձայն լսեց, որ ասում էր նրան. Սավուխ, Սավուխ, ինչու ես ինձ հալածում։ Եվ նա ասաց, ով ես Տեր։ Եվ Տերն ասաց, ես Հիսուսն եմ, որին դու հալածում ես, դժվար է քեզ խթանին քացի տալը։ Եվ 9-րդ գլուխ 15 համարում ասում է, Տերն էլ ասեց նրան, Անանյային արդեն, գնա, որովհետև նա ինձ համար ընտրված անոթ է, որ իմ անունը տանե հեթանոսների, թագավորների, Իսրայելի որդկանց առաջին։ Տերը հանդիպում է Սավուղին, ու ասում է, Սավուղ, ինչու ես ինձ հալածում, դժվար է քեզ խթանին քացի տալ։ Խթան ինքը շատ սուր գործիք է, սուր բան է, ինքը իր ծերը մեխի նման է, ու Աստծո խոսքն ասում է, երբ որ դու խփես, կվնասվես, դժվար է քեզ մի բան անելը, որի համար որ դու կանչված չես։ Գիտեք, ինչի համար ենք մենք շատ վնասվում։ Որովհետև մենք սխալ տեղեր ենք մեր ոտքը խփում։ Մենք լսել ենք, որ Աստված մեզ ասում է, որտեղ որ ոտքը դնես, քեզ կտամ։ Բայց ցավոք սրտի շատ ժամանակ մեր ոտքը ճիշտ տեղում չենք դնում, չենք դնում խոստման երկրի մեջ։ Մենք դրա նախապատմությունը չենք կարդում, որ Տերն ասեց, որ ես Եգիպտոսից ձեզ հանում եմ, տանեմ դեպի Քանան, ու երբ որ կարդում ես Ելից գիրքը տարբեր տեղեր, տեսնում ես, որ ինքը ասում է, «Էս երկիր չմտնեք, այս տեղով չանցնեք, որտեվ սրան սա իրանց եմ տվել, ձերը չի, ձերը Քանանն է»։ Մենակ Քանանի մեջ Հիսուսին ասում է, որտեղ որ ոտքը դնես, ընտեղ կտամ։ Գիտես, քո ժառանգությունը, քո ունեցվածքը այն տեղում է, որտեղի համար որ դու կանչված ես։ Այդ տեղում, որտեղ որ ոտքը դնես, դա քոնն է լինելու, քո սահմանների մեջ, քո կոչումի մեջ, քո օծության մեջ, քո դիրքի մեջ։ Ու երբ որ դու սկսում ես ուրիշ տեղեր ոտքերը տանել, քեզ վնասում ես։ Շատ ես թակես շատ դռներ, շատ ես խփես շատ դռների, որ բացվեն քո առաջ, չեն բացվում։ Ու դու Աստուն աղաղակում ես, ասում ես, Տեր, ինչի՞ ես հարցին լուծում չկա։ Ես քեզ ուզում եմ ասեմ, դժվար է քեզ խթանին քացի տալ, վնասվելու ես ավելի, դադարիր խփելուց, դադարիր սխալ տեղ գնալուց, դադարիր սխալ աղոթքներ անելուց, դժվար է քեզ։ Եթե զգում ես դժվարության մեջ ես, հիմա դու ինքդ քեզ հարց տուր, արդյոք ճիշտ տեղ ես, արդյոք ճիշտ դուր ես թակում։ Արդյոք խթանին ես քացի տալիս, թե հավատքով ոտքը դնում ես քո խոստման երկրի մեջ։ Եվ մենք շարունակության մեջ տեսնում ենք, որ
Տեր ասում Անանիային, ասում, որովհետև նա ընտրված անոթ է ինձ համար, իմ անունը հեթանոսների մեջ տանի, թագավորների առաջ, իմ Իսրայելի ժողովրդի առաջ։ Դու ընտրված անոթ ես, ես ու դու ուղակի ընտրված անոթ ենք ինչ-որ մի բան անելու համար։ Ես ու դու ուղակի ընտրված անոթ ենք կոնկրետ ժամանակի մեջ կոնկրետ գործեր անելու համար։ Գիտեք, եթե խողովակի մեջով ջուր չի անցնում երկար ժամանակ, դրսից շուտ է լինում, բայց ներսից խողովակը սկսում է ժանգոտել նույնպես։ Բայց եթե միշտ մեջով ջուրը անցնում, երբեք չի ժանգոտվում։ Եթե քո մեջով միշտ Սուրբ Հոգու ջրերն անցնեն, դու երբեք չես ժանգոտվի, երբեք չես կործանվի, երբեք սխալների մեջ չես ընկնի։ Եթե անգամ էլ ընկնես, եթե անգամ զգաս որպես անոթ, որ քո միջով անցավ մի կեղտի կտոր, մի զզվելի մի բան, հետևից գալիս է մաքուր ջուրը, որ քշում տանում է դա, դու գիտես որտեղ է աղբյուրը, դու մոտենում ես այդ աղբյուրին և այդ աղբյուրը քեզ լցնում է, որպես անոթ դու կանգնում ես տիրոջ առաջ և Տերը քեզ գործածում է, ով սիրելի ընտրված անոթ, ով օծյալ անոթ, որտեղ ես դու, ինչ ես անում, այն օծության հետ, որ Տերը քեզ տվել է, այն իշխանության հետ, որ Տերը քեզ տվել է։ Ես երբ որ ես ամեն ասում եմ, առաջինը ինքս ինձ եմ ասում, նենց չի, ես դիմացինին եմ ասում, ես ուղղակի ուզում եմ, որ մենք մտածենք սրա առաջ, հասկանանք, որ մենք ավելին կարանք, քան մենք պատկերացնում ենք։ Այսօր շատ մահացած մարդիկ մեզ են սպասում, թե հոգեպես, թե ֆիզիկապես, այսօր շատ կույրեր ինձ ու քեզ են սպասում, շատ կաղեր ինձ ու քեզ են սպասում, այսօր շատ գերիներ, սատանայից գերի առնվածներ ինձ ու քեզ են սպասում, ու իրանք չունեն լուծում, չունեն ազատագրում, որովհետև շատ ժամանակ մենք մեր ճիշտ տեղում չենք, բայց երբ որ դու կանգնես, երբ որ քո իշխանությունը վերցնես, երբ որ մտնես այն օծության մեջ, որ Տերը քեզ կանչել է, ոչ միայն դիմացինի խնդիրները կլուծվի, այլ քո խնդիրները կլուծվի։ Ոչ մի թագավոր չի մտածում ինչ ա ուտելու, եթե անգամ երկրում սով ալնում, երբեք թագավորի տունը սով չի լինում։ Մենք տեսնում ենք, որ երբ որ ամբողջ Եգիպտոսում և շրջակա երկրներում սով էր, լավ էլ իր համար մեր սիրելի Հովսեփը և Փարավոնը լավ ուտում խմում էին, անգամ մարդիկ իրանց պաշարը վերջանում էր, բայց թագավորինը երբեք չէր վերջանում, ու անգամ սովի տարիներին Փարավոնի ունեցվածքը շատացավ, ինքը ամբողջ համարյա թե իր տիրապետության տակ գտնվող հողերի վրա բաժին ստացավ, և մի հատ էլ ապագայում ով ինչ ցանելու էր տոկոս պետք էր տար Փարավոնին։ Ես ուզում եմ ասեմ, քո դժվարության մեջ, քո սովի մեջ, եթե դու կանգնում ես ճիշտ դեպքում, ճիշտ տեղում, ոչ միայն դու կերակրում ես ուրիշին, այլ եթե սով լինի ամբողջ կողքումդ, քոնը առատություն ա լինելու ու միմիայն բազմացում։ Ինչ ես դու ուզում այսօր, եկեք կանգնենք որպես թագավորներ, եկեք կանգնենք որպես տիրոջ օծվածներ, կանգնենք որպես քահանայական սերունդ, որպես մարգարեներ ու մտնենք այն խոստման մեջ, որ մեզ Տերը տալիս է, ամեն։ Եկեք ոտքի կանգնենք, միասին աղոթենք։ Մենք գիտենք, որ օծությանը, օծությունը դա Սուրբ Հոգին է, որ մեր մեջ է։ Եվ որ Հինգ Տակարանում յուղով օծում էին, դա Սուրբ Հոգու նշանն էր նույնպես։ Այսօր Սուրբ Հոգին էստեղ է։ Եթե զգում ես, որ ինչ-որ մի բան եղել է քո դիրքի հետ, եթե զգում ես, որ քո օծության հետ ինչ-որ մի բան այն չի, եթե զգում ես, որ քո լապտերի մեջ յուղդ պակասում է, ու դու կարիք ունես յուղի, եկեք այսօր խնդրենք Սուրբ Հոգուն, որ մեզ լցնի, ու
Ոչ թե նրա համար, որ ես ու դու լավ զգանք, ոչ թե նրա համար, որ ես ու դու փշաքաղվենք, տիրոջ ներկայությունը զգանք, այլ նրա համար, ասա Տեր, որ ես մտնեմ այն կոչումի մեջ, որի համար, որ դու ինձ կանչել ես, որ ես լինեմ այն անոթը, որ դու ուզում ես լինեմ. Երբեք Պողոս Առաքյալը չէր մտածում, որ իր մասին, իրանից հետո դարեր շարունակ խոսալու են, որպես օրինակ բերելու են, որպես գեղեցիկ և ճիշտ օրինակ. Ուղղակի ինքը որոշում կայացրեց էլ խթանին քացիչ տալ, որոշում կայացրեց մտնել ճիշտ տեղ, մտնել իրա ճիշտ կոչման մեջ, անել այն ինչի համար Աստված իրան կանչելա, դրա համար համարձակ ասում էր, ես էլ չկամ Քրիստոսն այն մեջ, ես էլ գոյություն չունեմ Քրիստոսն այն մեջ, ու երբ որ Քրիստոսն ա քո մեջ լինում, դու նույն բաներն ես կարող ասել, տիրոջ հոգին ինձ վրա է, ընդ որում օծել է ինձ նա, որտև Քրիստոսին ա Տերը ընտրել դրա համար, ով Աստծո զավակ, դու ավելին ես, քան դու պատկերացնում ես, դու ավելին ես, քան քո շրջապատն ա պատկերացնում, ես իմ կյանքում բացի Աստծո խոսքից ուրիշ մեկի շուրթերից դեռ չեմ լսել, կամ էլ մի գուցե լսել եմ, մի հոգու չեմ հիշում, բայց Պողոսը Առաքյալը հասել էր մի տեղ, որ ասեց, ինձ նման եղեք, ինձ նմանող եղեք, ինչպես ես եմ նման Քրիստոսին. Ես ուզում եմ հասկանամ, որտեղ էր ինքը հասել իրա որպես անոթ լինելու ընթացքում, որ արդեն ինքը վստահ ասում էր, որ ինքը նման է Քրիստոսին. Ես աղոթում եմ, որ մենք ամեն մեկս հասնենք այդ դրան, որ ասենք, դիմացինին, սիրելիս ինձ նման եղիր, ես նման եմ Քրիստոսին, ինձ նման եղիր, ես ապրում եմ Աստծո խոսքով. Ես ասեմ ավելին, երբ որ մենք հասնենք դրա մեջ, երբ որ մենք կանգնենք մեր ճիշտ տեղում, դու չես էլ հասցնի քո շուրթերը բացես, ասես, եկեք ինձ նմանվեք, մարդիկ իրանք կգան, կասեն, ես ուզում եմ քեզ նման լինեմ, որտև քո մեջ Քրիստոսին եմ տեսնում. Սրանից ավելի բարձր պատիվ գոյություն չունի, եթե մարդը քո մեջ տեսնի Քրիստոսին. Շնորհակալ ենք քեզանից, Հայր, շնորհակալ ենք Տեր. Տեր, ես հավատում եմ, որ դու օծել ես մեզ, Տեր, ես հավատում եմ, որ դու ընտրել ես ամեն մեկին, որ այստեղ կա, այստեղ քո օծված թագավորներն են. Միգուցե դու Դավիթի նման մտածում ես, ես դեռ երեխա եմ, փոքր եմ, ու իմ եղբայրները կանեն, դու գնացել ես քո գործով ես զբաղված, ես կապ չունեմ, թող մյուսներն անեն, բայց Աստված ասում է, ես քեզ եմ հենց ընտրել, միգուցե անգամ քո կողքի մարդիկ քո մեջ չեն տեսնում որպես թագավոր, ինչպես Հեսեն և իրա որդիները չէին պատկերացնում, որ Դավիթը կարա լինի թագավոր, և մոռացել էին իրա մասին, դու քեզ մոռացված ես զգում, դու քեզ լքված ես զգում, բայց Տերը քեզ չի մոռացել. Անցավ տարիներ, և մենք տեսանք, որ Դավիթը դարավ են օծված, այդ ընդրյալ, այն միակ և անկրկնելի թագավորը Իսրայելի պատմության և մարդկության պատմության մեջ,
որ արեց բաներ, որ ոչ մեկ չկարողացավ Իրանից հետո անել եւ Իրանից առաջ։ Չնայած նա, որ ինքն էլ էր սխալվում։ Ուզում եմ, որ այսօր չնայես քո սխալներին, չնայես քո խնդիրներին, դժվարությանը, չնայես թե ինչ իրավիճակում ես դու, նա իր այն կոչումիդ, որի համար, որ Աստված քեզ կանչել է։ Շնորհակալ եմ քեզ, Հայր։ Ուզում եմ, որ ուղղակի տիրոջը ասես այն ինչ որ սրտումդ կա։ Ասեց, ինչ անեմ Տեր քեզ համար, Տերն ասեց, կանգնիր, կուզեմ կանգնես հոգևորապես, կանգնես քո ճիշտ տեղում, եւ ասեց, մտիր քաղաքը եւ քեզ կասվի ինչ անել, կանգնիր եւ մտիր քո կոչումի մեջ, եւ քեզ Տերը կասի թե ինչ անես։ Եթե դու այն մարդն ես, ով ուզում ես ով ասել է տիրոջը, ինչ անեմ քեզ համար, ես ուզում եմ այսօր քեզ ասեմ, քայլ արա, կարող ես առաջ գաս, այստեղ մեր աղոթքի ծառայողները կաղոթեն, ինչպես Աստված Անանյային ուղարկեց, ձեռք դրեց նրա վրա եւ նրա կուրությունը բացվեց։ Ինչպես այսօր դու կարիք ունես, որ քո անորոշության մեջ
ինչ որ մեկը ձեռք տնի եւ բացվի քո անորոշությունը, բացվի քո կուրությունը, բացվի քո առաջ ինչ որ մի դուռ, կարող ես առաջ գաս, կարող ես ուղակի մոտենաս եւ մտնես այն քաղաքը, որի համար որ Տերը քեզ կանչել է։ Տեր, ես խնդրում եմ ուղակի օծի քո զավակների, ինչպես օծեցիր Ահարոնին, ինչպես օծեցիր Եղիսեին, ինչպես օծեցիր Դավիթին, ինչպես օծեցիր քո որդուն, ինչպես Սողոսին, որ դարավ Պողոս, ինչպես շատ Աստծո մարդկանց, այսօր ուզում եմ, որ դու մեզ օծես։ Ես աղոթում եմ, Տեր, որ քո յուղը թափվի այս վայրի մեջ, որ քո անուշահոտ յուղը կոտրես եւ ամբողջովին լցնես ամեն մեկի վրա, Տեր, իմ Աստված, ով ես վայրի մեջը, որ երբ որ դուրս գան ես վայրից, Տեր, համ եւ հոտ տան, երբ որ քայլեն փողոցներով, մարդիկ քո հոտը զգան եւ ասեն, մենք երկնքի հոտն ենք զգում, մենք օծության հոտ ենք զգում, դու ընտրված ես, ես քո կարիքն ունեմ, մի անցիր իմ տան մեջով, մոտով անցի, մտի իմ տուն, իմ ընտանիքը քո կարիքն ունի։ Եթե դու որոշում կայացնես, դու կտեսնես, որ այսօր ձեռքեր դեպի քեզ կգան, ինչպես Անանյային, ինչպես մյուսներին, որ քեզ կանչելու են դեպի իրանց տուն, կանչելու են իրանց կարիքի մեջ, և դու կանգնելու ես թագավոր, քահանա, մարգարե, ուծված մեկը տիրոջ գործի համար։ Կուզեմ, որ տիրոջ ներկայության մեջ ուղակի վայելեք իրան, Տերը ուզում է քո հետ խոսա, մի բաց թող այդ հնարավորությունը, մենք կարող ենք այսօր հիմա իրար հետ խոսալ, բայց ես վստահ եմ, որ Տերն էլ ա ուզում քո հետ խոսա, փորձի լսես նրա ձայնը։